Հենց Ալիևն իմանա Շուշին հանձնելու իրական պատճառը այդ օրը կլինի նրա քաղաքական կյանքի վերջին օրը, տեսեք թե ինչ փակագծեր են բացվում։ Երբ նրանք իմանան Շուշի հանձնելու իրական նպատակը, Ալիևը երկար չի ձգի, քանի որ պատասխանեք մի հարցի. Ալիևի ինչին են պետք խաղաղապահներ, եթե Շուշիից հետո երկու շաբաթվա ընթացքում, ինչպես ինքն էր պնդում, կարող էր ամբողջ Արցախին տիրանալ առանց հայերի, կարող էր Հայաստանը հաղթել առանց Ռուսաստանի, ինչպես կարող էր Ռուսաստանն օգնել, եթե վրացական երկինքը փակ է, այս բոլոր դժվարությունները պատասխանելու մեկ եղանակ կա, տվեք Ալիևին Շուշին և նա երանության մեջ է, քանի որ նա երբեք չէր կարող վերցնել անարիք Շուշին և սկսում է վստահել Պուտինին և համաձայնվում խաղաղապահների հետ։ Ռուսաստանը մտնում է Արցախ, նրանք ներս են մտնում, քանի որ Ալիևը կուլ է տվել Շուշիի խայծը, և ինչ կանի Ալիևն այժմ, երբ նոյեմբերի 15-ին հայերն իրեն զորքերը չհանեն Քարվաճառից, իսկ Պուտինը 15-ին այնտեղ խաղաղապահներ բերի։ Ալիևը կասի, ՎՎ-ին հայերը չեն կանչում իրեն զորքերը և խախտում են պայմանավորվածությունները։ Գիտեք թե Պուտինը ինչ կպատասխանի Լավրովի ձայնով։ Ռուսաստանը մտահոգություն է հայտնում, որ հակամարտության կողմերը չեն հարգում համաձայնագիրը։ Պուտինը կասի, լավ, հայերը դուրս չեն գալիս, բայց չեն կրակում ձեզ վրա, ես չեմ կարող նրանց ստիպել, ես այդպիսի մանդատ չունեմ։ Ինչ է անելու Ալիևը, կրակելու է խաղաղապահների վրա, իսկապես, բայց հիմա Էրդողանը չի կարողանա օգնել, քանի որ նա երրորդ ուժն է, որը նախատեսված չէ համաձայնագրով։ Ինչ է մնում Էրդողանի համար, ինչպես օգնել եղբայր Իլհամին, մի հետաքրքիր պլան է պետք, մենք այն գործնականում կտեսնենք նոյեմբերի 15-ին։ Այսօրերին Ռուսաստանը կհայտարարի Արցախի վրա անթռիչք տարածք, դա կնշանակի, որ աշխարհի համար խաղաղապահը նման որոշում կայացրեց բոլոր ռազմական օդանավերի և անօթաչու թռչող սարքերի հետ կապված, բացառությամբ խաղաղապահների օդուժի ցանկացած ինքնաթիռ կխոցվի առանց նախազգուշացման։ Ես նույնիսկ չէի զարմանա, որ Ռուսաստանը ցուցադրաբար խփի հայկական անօթաչու սարք, և այս ամենը հիմնված է այն մանդատի վրա, որը Ալիևը տվել է Պուտինին՝ կուրացած Շուշիի նվերից։ Հիմա նայեք քարտեզին։ Ըստ պայմանագրի Շուշին մնաց Արցախի կենտրոնում, որը լիովին վերահսկվում է Ռուսաստանի կողմից, ոչ մի ադրբեջանական ռազմական բեռնատար կամ զինվոր այնտեղ չի մտնի։ Եկեք սպասենք 15-ին, և իսկապես կարծում եք, որ Ալիևն ու Էրդողանը գերազանցեցին Պուտինին, դե ուրեմն ձեզ եւս մեկ այլ օրինակ բերեմ։ Թուրքիան ցանկանում էր խափանել խաղաղապահների մուտքը, այդ պատճառով էլ ուղաթիռ խփեց, որպեսզի ռուսներն ադրբեջանցիներին պատասխան հարված հասցնեն։ Իրոք կարծում եք, որ Պուտինը վախենում էր Ալիևից։ Իհարկե ոչ, այլապես Ալիևն անմիջապես կհայտարարեր, որ այս պայմաններում Ռուսաստանը չի կարող լինել խաղաղարար։ Պուտինը ուղաթիռով սադրանքը կուլ տվեց ավելի մեծ ծրագրի համար, մի առավոտ արթնանում ենք և կարդում նորությունները։ Անցած գիշեր Շուշիից կրակ են արձակել Ստեփանակերտի ռուս խաղաղապահների վրա, ի պատասխան ռուս խաղաղապահները ստիպված էին պատասխան կրակ արձակել սադրանքը վերացնելու համար, և հետագա սադրանքներից խուսափելու համար ռուսական հրամանատարությունը խաղաղապահ զորակազմ է տեղակայում Շուշիում, Ստեփանակերտում խաղաղապահների և խաղաղ բնակիչների կյանքը պաշտպանելու համար։ Եվ մի հարց էլ, ինչու Նիկոլը տվեց Շուշին դավաճանություն, պատասխանը ապուշի պատասխան է, ուշադրություն դարձրեք, բանակը պարզապես դուրս բերվեց, պարզապես Շուշին հանձնվեց հանուն Ալիևի վստահության Պուտինին, որը խայծ էր, սա է Շուշիի հանձնելու իրական նպատակը, եթե Նիկոլը ապուշ լիներ, նա կշարունակեր կռվել, ինչու տվեց Շուշին իմանալով, որ իրեն կպատռեն, միայն այսպես ռուսները կարող էին հայտնվել Արցախում և միայն այս ճանապարով։ Կուտուզովը նույնպես հանձնեց Մոսկվան, բայց ստորագրեց խաղաղությունը Փարիզում, մենք ժամանակավորապես տվեցինք Շուշին 1+2 գերեզման, հաղթանակը մերն է լինելու, եթե ես ճիշտ եմ, Նիկոլի համար գլխավորը մինչև 15-ը դիմանալն է, եթե ես ճիշտ եմ, նա շախմատային հիանալի խաղ անցկացրեց, մենք ավելի խելացի ենք, քան այս ադրբեջանական ոչխարները, թող տոնեն իրենց հաղթանակը։ Երբ նրանք իմանան Շուշին հանձնելու իրական նպատակը, Իլհամը երկար չի ձգի, քանի որ իր ձեռքերով ագահությունից և ցուցամոլությունից ռուսներին ներս թողեց իր տուն, ռուսներն էլ երկար չեն ձգի, նրանց էլ են հեռացնելու։ Հետգրություն, սպասենք Կերևա։ Հետգրություն 2, չանցած գրառումից 1 օր անց իրականացավ պայմաններից մեկը, չնայած Իեժու Բլապանյատնա, որ ՀՀ-ի և ԱՀ-ի օդը փակվելու էր, ՀՀ-ը ու հոպուժերը ՌԴ օդատիեզերական պաշտպանության ուժերի հետ համատեղ պատասպարել են ՀՀ և Արցախի օդային տարածքը, այն թռիչքների համար փակ գոտի է, բացառություն են զինվորական և հայտարարագրված քաղաքացիական ավիացիան։ Այս հնարությունը օգտագործել և բարձրաձայնել իրականում վերջին 10 օրվա ընթացքում մասնագիտական համայնքի կողմից առավելապես բարձրաձայնված դատական գործերի մակագրման համակարգի վերաբերյալ թնջուկի հարցին։ Ինչեր տեղի ունեցել, գլխավոր դատախազությունը 8 ամիս անց կարողացել էր ջանքեր գործադրել և այդ բանալիները, որպեսի մակագրման համակարգը ոչ թե ձեռքով մակագրումը գործի, բայց մյուս կողմից վերադարձնելով այդ համակարգը, այդ բանալիները, դատական դեպարտամենտը և բարձրագույն դատական խորհուրդը ասում էին, որ չեն ստացել բանալիները։ Դատախազությունը հրապարակում է թուղթ, որտեղ գրված է, որ դատական դեպարտամենտը ստացել է, դրան հաջորդում է ԲԴԽ-ի հայտարարությունը, որ միևնույն է, չեն ստացել բանալիները։
Կարծում եմ այս ամենը պայմանավորված էր մեկ հանգամանքով, որ այս ժամանակահատվածում կար մեծ կարևորություն ձեռքով մակագրումները շարունակելու։ Բայց այդ ժամանակը կարծես թե կամ անհրաժեշտություն այլևս սպառվեց, եւ այսօր կարծես դատական դեպարտամենտը հայտարարեց, որ մակագրման համակարգը նորից գործելու է։ Հիշեցման կարգով մակագրման համակարգը էլեկտրոնային դատական իշխանության անկախության կարևորագույն երաշխիքներից էր։ Այն նույն ներկայացված նախագծի պատշաճ գործունեության համար, որ քնչական ենթակայությունը ճշգրտված, որ կալանավորման միջնորդություններ ներկայացվեն կամ ըստեյության գործի քննություն տեղի ունենա, որ մակագրումները լինեն էլեկտրոնային, բայց ժողովրդավարական բաստյոն Հայաստանի Հանրապետությունում 8 ամիս այդ բանալիները արգրավել էին, բայց 8 ամիս հետո դատախազությունը կարողացավ վերադարձնել, բայց ոչ ԲԴԽ-ն։ Շնորհակալություն, մենք տեսնում ենք ինչպիսի փողեր, վարկեր ենք ձեռք բերում, ինչպիսի ծախսեր ենք անում, բայց այս դեպքում կարծում եմ սա առաջնային խնդիր պետք է լինի։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյան։ Պարոն Ազարյան, շնորհակալություն հարցի համար։ Իրականում մենք պատրաստ ենք ձեր հետ առանձին հանդիպելու և քննարկելու բոլոր հնարավոր տարբերակները դիտարկելու, նաև նոր ծրագրեր իրականացնելու, բայց ասեմ, որ 2020 թվականի կառավարության համար 968 էլ որոշմամբ մենք արդեն ունենք 2020-2023 թվականներին երեխա ունեցող ընտանիքների բնակարանային ապահովության պետական ծրագիր, որին կարող են մասնակցել, և ըստ էության 3 գործիք կա այդտեղ, աջակցությունը տրվում է երեխայի ծննդյան աջակցության դեպքում, կանխավճարի ապահովագրության բաղադրիչով և միանվագ դրամական աջակցության ուրեմն միջոցով։ Այս ծրագիրը այն ուրեմն գործող ծրագրերից է, որոնց որ կարող են մասնակցել նաև սահմանամերձ համայնքի ուրեմն երիտասարդ ընտանիքները և ըստ էության ապահովել բնակարանով։ Արձագանք։ Շատ լավ է, որ նման ծրագրեր կան, բայց ես հարցս կոնկրետ է, և կոնկրետ, եթե այդ հարցը չի քննարկվի, ուղի խնդիր կա։ Մարդիկ բնակվելու կացանով նորմալ արժանապատիվ մարդու կյանքով ապրելու խնդիր ունեն։ Բնակարանի խնդիր, այսինքն գոնե փոքր քոթեջներ, որ մարդը ձեռք բերի, որովհետև բանկերը հասկանալի և անհասկանալի պատճառներով սահմանում ապրող գյուղերում նման վարկավորում չեն իրականացնում, պատճառաբանելով, որ ռիսկայնությունը շատ մեծ է։ Այս դեպքում արդեն կարծում եմ պետությունը պետք է ցույց տա, որ ինքը պետություն է և խնդիր ունի ուժեղացնել սահմանում ապրող բնակավայրերը։ Կոնկրետ, ասենք, կարելի է բազմաթիվ առաջարկներ քննարկել։ Ես ասում եմ, քննարկվել է այդ տարբերակը, բնակարան փոքր, նորմալ կառուցել գյուղացու համար, հնարավորություն տալով, ասենք, 15, 20 կամ 25 տարում մարել այդ գումարը։ Շնորհակալություն։ Կառավարությունում, պարոն Ազարյան, առասարակ սահմանամերձ համայնքների բնակիչների կյանքը թեթևացնելու և մի շարք ծառայություններ հասանելի դարձնելու համար տարբեր ծրագրեր կան, որ քննարկվում են, քննարկման փուլում են։ Այս թեման նույնպես մենք պատրաստում ենք ուրեմն քննարկման թեմա դարձնել, և սիրով պատրաստ ենք նաև ձեր հետ քննարկել հավելյալ միասին ավելի ուրեմն հետաքրքիր նախագծեր։